Մենք հյուրերի ընտրությունը փորձում ենք կատարել ոչ թե ինչ որ տարբեր թիմերի ներկայացուցիչներից ելնելով, այլ այն մարդկանցից ելնելով, որ այն իրավիճակներից ելնելով, հա, օրինակի համար ամեն մեկին մի ու որևէ սահմանափակում այդ առումով չունենք, անկեղծ ասած։ Այո, ունենք որոշակի սահմանափակումներ որոշ մարդկանց հետ կապված, որովհետև այդ մարդկանց հետ կապված սահմանափակումն է ոչ թե քաղաքական է, այլ ուղղակի եթերը չի կարա ստացվի նորմալ։ Մենք view-ի համար մարդ չենք բերում։ Հասկանում եք, այսինքն, եթե մենք կանչելու ենք Պողոս Պողոսյանին, կոնկրետ անուններ չտամ, լավ, բերեմ հենց լավ, ամենալավ օրինակը, Բաբայան Սամվելին, եթե մենք պիտի կանչենք ստեղ, ու դա ուղիղ եթերում դառնա քրեական գործ, մենք չենք ուզում տենց անենք։ Իսկ օրինակ կոնկրետ Բաբայան Սամվելի հետ դա կդառնա քրեական գործ, որտեղ մենք ոչ Կարպիս Փաշոն ենք, ոչ էլ այլ լրագրողների նման մարդիկ, որոնց հետ Սամվել Բաբայանը կարա ոնց ուզի խոսա, մենք սուս նստենք, նայենք, ասենք հա։